կարծ էր, ես կարծում եմ, որ մենք flexible կլինենք, մի բան կանենք, հիմա արդեն սկսում ենք, հա, այդ, ստեղ ինչը, դուք նկարահանում եք, հա, ինչ որ բան, ինչ ենք անում, լույս անջատում ենք, չէ, անջատել պետք չի, ա, որտեվ դու պրեզենտացիա չունես, հա, Լիա ջան, պրեզենտացիա չեմ անելու, ես ուզենամ ներկայացնել այն կազմակերպությունը, որը ռիզմի հիմքն է կայանում, դա գիտերի ասոցիացիան է, զբոսավարների, որը մենք կազմակերպությունը կոչեցինք շատ գեղեցիկ բառով, կոչեցինք գիլդիա. Եթե դուք պատկերացնում եք, գիլդիան դա նշանակում է պրոֆեսիոնալ միավորում, պրոֆեսիոնալների միավորում. Եվ այդ գեղեցիկ բառով մեր կազմակերպությունը մենք կոչեցինք այս զբոսավարների գիլդիա. Այս զբոսավարների գիլդիան կազմավորվել է մասնագիտացված զբոսավարների հայկական տուրիզմի ոլորտում երկար տարիների փորձ և բեղնավոր աշխատանքի շնորհիվ։ Այս զբոսավարների գիլդիան օրինականորեն գրանցվել է որպես հասարակական կազմակերպություն դեռ 2005 թվականի դեկտեմբերին։ Այս զբոսավարների գիլդիան տվյալ պահին հաշվառում է 50 անդամ, դրանց մեջ ընդգրկված են ինչպես փորձառու, այնպես էլ մասնագիտական գիտելիքներով մի սկսնակ զբոսավարներ։ Կազմավորման պահին հայց զբոսավարների գիլդիա է պատասխանատու որոշումները ընդունվում են 2 տարվա ընտրված խորհրդի անդամների կողմից։ Ընտրված խորհրդի անդամները դա գործող զբոսավարներն են, որոնք իրենց ազատ ժամանակն են տրամադրում և ջանկեր են գործադրում մասնագիտական պատկերը ամբողջականացնելու ընդհանուր էթիկայի և հմույթների բանաձևները կազմավորելու, պրոֆեսիոնալիզմի բարձր չափանիշները պահպանելու և զբոսաշրջության ընդհանուր մակարդակը բարձրացնելու համար։ Մեր հայ զբոսավարների գիլդիան կազմավորվել է Հայաստանում զբոսաշրջության աճի ապահովելու նպատակով, ինչպես նաև զբոսավարների և նրանց աշխատանքով ապահովող կառույցների միջ լավ հարաբերություններ պահպանելու և աշխատանքային նոր հեռանկարներ բացահայտելու համար։ Այս զբոսավարների գիլդիայի հիմնական դրույթը միջազգային փառատոների և ցուցահանդեսների Հայաստանը ըստ պատճետ ներկայացնելու մեջ է։ Դեռ 2009 թվականի սեպտեմբերին այս զբոսավարների գիլդիան պարգևատրվում է Հայկական Հանրապետության կառավարության կողմից շնորհած ոսկե մեդալով։ 2005 թվականին այս զբոսավարների գիլդիան միացավ Տուրիստական զբոսավարների ասոցիացիաների միջազգային ֆեդերացիա, որը հապաղումով մենք կոչում ենք WFTGA և դարձավ նրա լիիրավ անդամը։ Եվ այդ ժամանակից սկսած մեր գիլդիան մասնակցեց WFTGA բոլոր պարտադրող հավաքների։ Իհարկե դա մեզ համար շատ դժվար է, որտեղ մեր գիլդիան հասարակական ունկների ստեղծված կազմակերպությունը և ֆինանսական մեր դժվարություններ առաջանում էին ամեն անգամ, որ 2 դելեգատ մենք ուղարկենք մասնակցել այդ կոնվենցիաների, բայց մեզ դա հաջողվեց և 2007 թվականին մենք մասնակցել էինք Եգիպտոսի Բալիում կազմակերպած կոնվենցիային, 2009 թվականին Ինդոնեզիայի Բալիում, 11 թվականին Էստոնիայի Թալինում, 2013 թվականին
Չինաստանի, Մակաոյում, 2015 թվականին Չեխիայի, Պրագայում եւ այս տարի բարեհաջող մասնակցեցին 2017 թվականի սկզբին մեր բարեկամ հայվան պետության Պարսկաստանի Թեհրանը. 2012 թվականի դեկտեմբերին Հայաստանում անցկացվեց WFTG կողմից կազմակերպված կրթական դասընթացներ, որոնց մասնակցեցին WFTG-ի նախագահ Ֆելիսիտաս Տեսլինգը և նախագահ Վիլա Սիեբենը. Նույն 2013 թվականի մարտի 2-ին USAID-ի, EDMC-ի, Հայկական Հանրապետության Էկոնոմիկայի Նախարարության և իհարկե Հայ զբոսավարների գիլդիայի ընդհանուր ջանքերի շնորհիվ կայացան մամուլի ասուլիս, որի ընթացքում քննարկվեցին Հայաստանում WFG-ի համագործակցության գլխավոր դրույթները, ներկա և ապագա հեռանկարները. Այդ ընթացքում WFTG-ի նախագահությունը, ուսումնասիրելով և կշռադատելով բոլոր պայմանները, որոշում է կայացնում իրենց հենց մեր Հայաստանում հիմնել WFTG-ի երրորդ միջազգային տրեյնինգ կենտրոնը։ Չնայած այդ պատվավոր իրավունքի համար պայքարում էին մեր հարևանները, դա Թուրքիան էր, Վրաստանը, Պարսկաստանը։ Ներեցեք, ես ուղղակի զգուշացնեմ Լիանին, որ ամենը 5 րոպե ունի, իսկ իրանք այնքան շատ գործեր են անում, որ ես ուզում եմ այդ գործերը հասցնենք մանավ գալիս եմ տրեյնինգների մասին, որ WFTG-ի երրորդ միջազգային տրեյնինգը Տերիլի կենտրոնը Հայաստանը հիմնադրելու համաձայնագիրը մեզ մոտ կգրվեց 2014 թվականի դեկտեմբերին Էկոնոմիկայի նախարարությունում։ Եվ այդ նախաձեռնության ամբողջովին սատարում էին ԵՏ Էկոնոմիկայի նախարարությունը, GIZ կազմակերպությունը, USAID-ի, իհարկե Երևանի Պետական համալսարանը և մի շարք տուրիստական ընկերություններ։ Այս վերջին 3 տարվա ընթացքում մեզ հաջողվեց գիտերի ասոցիացիային հաջողվեց անցկացնել Հայաստանում 3 միջազգային տրեյնինգներ, որը կազմակերպվում է Վերտեգայի կողմից։ Եվ մասնակիցները ոչ միայն Հայաստանի զբոսավարներն էին, այլ նաև տարբեր երկրներից, Իրանից, Ղազախստանից, Բահրեինից և Թայլանդից նույնապես։ Այդ տրեյնինգները հնարավոր եղավ իրականացնել GIZ գերմանական ընկերության և Էկոնոմիկայի նախարարության ֆինանսական աջակցության շնորհիվ։ Շնորհակալ եմ իրանց բոլորին։ WFTG-ի միջազգային տրեյնինգի կենտրոնը անշուշտ մեծ նշանակություն ունի Հայաստանի համար։ Գտնվելով մասամբ շրջափակման մեջ, Հայաստանը դուրս է մղվել տարածաշրջանից որոշակի ծրագրերից, այդ թվում նաև այսօր մեծ ուշադրության արժանացող պատմական Մետաքսյա ճանապարհին նվիրված տարբեր միջոցառումներ են կատարվում։ Համաշխարհային տուրիստական կազմակերպության նախաձեռնությամբ, դա կոչվում է կարճ WTO, 2017 թվականը հայտարարել է Մետաքսե մեծ ճանապարհի տարի։ Այդ նպատակով WTO Մետաքսի ճանապարհի երկրների զբոսավարների համար տրեյնինգներ է կատարվում և 2017 թվականին նրանք կկատարվեն և Ուզբեկիստանում, Իրանում, Ղազախստանում և այդ երկրները պետական հովանավորություն, ֆինանսական հովանավորությունը տալու են այդ երկրների պետությունները։ WFTG-ի միջազգային տրեյնինգի գլխավոր նպատակն է ամբողջ աշխարհում տարածել զբոսավարության ստանդարտները և բարձրացնել զբոսավարի պրոֆեսիոնալիզմը։
դասընթացների հետ կուզենամ ձեզ ծանոթացնել, որը մեզ մոտ միջազգային դասընթացները ընթացքում են երեք փուլով, հիմնական երեք փուլով, որից երկուսը մենք արդեն օգտագործել ենք, երբ մենք անցկացնում միջազգային տրեյնինգները Հայաստանում. Առաջին փուլը կոչվում է HOT, HOT-ը եթե բացենք, կլինի Hands on Tourist Guide. Այդ դասընթացը կուրսավարների վերապատրաստում է, որի արդյունքում մասնակիցները ձեռք են բերում մասնագիտական հմտություններ. Դասընթացի տևողությունը միայն 7 օր է, դասընթացին կարող են մասնակցել ինչպես կսնակ, այնպես էլ փորձարար դասընթացներ, որակավորում ստանալու նպատակով. Դասընթացի վերջում մասնակիցները ստանում են սերտիֆիկատներ WATG կողմից և պետական համալսարանի կողմից և ստուդերի ասոցիացիայի կողմից։ Հայաջան, շնորհակալություն դարձի։ Շատ ունեք դեր։ Չէ, վերջացնում եմ։ Տրեյնինգ երկրորդը դա TTT, դա նշանակում է Train the Trainer։ Այս դասընթացի նպատակը տրեյներների պատրաստումն է։ Դասընթացի մասնակցում են միայն HOT որակավորում ունեցողները, տրեյներների որակավորում ստացած ստանալուց իրավունքն է նրան դասավանդել ոչ միայն իրենց երկրում, բայց նույնապես ուրիշ երկրներում։ Երորդ, որը այս տարի մենք ենք դրան անդրադառնալու, Հայաստանում մենք անցկացնենք և HOT, և Train the Trainers, և երրորդ էտապին ենք հասնելու, Train the International Trainer, որը թույլ կտա պատրաստել տրեյներներ, որոնք իրավունք ունենան օտար երկրներում նույնապես վարել դասախոսություններ և մասնագետներ պատրաստելու համար։ Դա ես իհարկե շատ ուրախ եմ, որ Հայաստանը ընդգրկվել է և մեզ ընտրել ենք հելորդ միջազգային կենտրոն ենք դարել, բացի միջազգային տրեյնինգների մենք նույնապես անցկացնում մեր տեղանցի գիդեր ենք պատրաստում ամեն տարի, կարող ենք ասել, որ գիլդիան ունի դպրոցը ամեն տարվա վերջին, որտեղ այդ ժամանակ պրոֆեսիոնալ գիդերը, դուք գիտեք, սա տարին աշխատում են, միայն տարվա վերջին ցուրտ օրերին, երբ որ քիչ զբոսաշրջիկներ են հայցելում Հայաստան, մենք կարող ենք անցկացնել մեր մասնագետներ պատրաստել։ Եվ եկանք այն եզրակացությանը, որ 3 ամիսը, դա շատ քիչ է, 5 ամիսն էլ քիչ է, և կանգնել ենք արդեն 2 տարի է, մենք մասնագետներ ենք պատրաստում 6 ամսվա ընթացքում, սկսում ենք նոյեմբերից, և տարվա սկզբին արդեն մասնագետները պատրաստ են լինում, որտեղ մեզ մոտ աշխատում են պրոֆեսորներ տարբեր անգլերից, պատմական, արքեոլոգիչ, ընդհանուր Էջմիածնի ջեմարանի ներկայացուցիչներ պատրաստում մեր երիտասարդ զբոսավարներին։ Եվ կարծում եմ, որ 6 ամիսը դա իսկապես հնարավորություն է տալիս ճիշտ մաքուր բարձր որակի մասնագետներ պատրաստել։ Եվ պետք է ասեմ, որ տարվա անցյալ տարվա վերջին մեզ դիմեցին Սմիթսոնյան ամերիկյան կազմակերպությունը, որպեսզի մենք կարողանանք տեղերում տեղացի ռեգիոնալ գիդեր պատրաստել։ Եվ շատ միանգամից 3 գիվյուններում հիմա այս պահին դասընթացներ են ընթացվում, Լոռու շրջանը, Սյունիքի և Վայքի շրջանը, և գիտություն, որ մենք գիվյունները իշնորի ֆայտրինիկների, մենք այդ գիվյուններում ունենանք պրոֆեսիոնալ գիդեր, որոմ շատ սեղմված ժամանական ընթացքում մենք իրենց տալիս ենք բավականին բարձր որակով դասընթացներ, և միամիս ու կես դասընթացի ժամանակ նրանք պետք է դառնան տեղերում տեղական գիդեր։
Այդպիսի աշխատանքների կատարում գիտերի ասոցիացիան, ես կարծում եմ, որ շատ հարցեր ունեն տուրիզմի ոլորտում լուծելու մեր գծով, գիտերի գծով, որովհետև կարծում ենք, որ սերտիֆիկացման հարցը պետք է շատ բարձր դրվի, որ ոչ մի անգամ թույլ չտան պատմել հուշարձանի մոտ մարդիկ այն, որոնք մասնագետ չեն։ Եվ ես կարծում եմ, դրա օգնությունը կլինի, որ բոլորը սերտիֆիկացվեն և միայն սերտիֆիկացված հոսավարների իրավունք ունենան պատմելու։ Եթե վարորդները կարծում են երկու գիրք կամ երկու թերթ կարդալուց հետո իրենք կարողանան ներկայացնել հուշարձանը, շատ սխալվում են, որտեղ պրակտիկին ցույց է տալիս, դա անհնարին է, որ այն ինչ, որ մենք լսում ենք իրանք ինչ են պատմում, ոնց են պատմում, դրան պետք է դեր չտան, ես պատմում եմ, դա առաջնահերթ գիտերի ասոցիացիայի առաջնահերթ հարցն է, որ բոլոր մարդիկ Հայաստանում իրենց չպատկերացնեն գիտերի հոսավարների փոխարեն չաշխատեն։ Շնորհակալություն ուշադրության համար։ Հարցերը մենք ուզում ենք մյուս կազմակերպությունը լանի, մի գուցե մի գլխավոր հարց, որտեղ մենք էկոտուրիզմի կոնֆերանս ենք անում, եթե դեմ չեք, ապա ինձ հետաքրքիրա, թե ինչպիսի մասնագիտացում դուք ունեք, ես այդ էկոտուրիզմ բառը ամեն ինչին կպցնելը շատ ավելի դեմ եմ, քան ալեններ դեմ, որտեղ ես պայքարում եմ 20 տարի դրա դեմ, ուզում եմ իմանալ մասնագիտացում բնության հետ կապված տուրիզմի գոյություն ունի, թե չէ, գոնե դա, ոչ թե էկոտուրիզմի, դեռ ոչ։ Ունի, որովհետև մեր երկիրը ամբողջը էկո… Չէ, դա չեմ ասում, տրեյնինգների մասին եմ խոսում։ Ահա, տրեյնինգների լավ կլինի, որ լինի, դեռ չկա, շատ լավ, որտեղ ես գիտեմ, որ որոշ մարդիկ կան, որոնք ուզում են այդ տրեյնինգների, մասնագետները այդ թվում ամերիկյան համալսարանից։ Հիմա Լիա ջան, շնորհակալ եմ, ուզում եք Լուսինեին էլ լսենք, թե չէ։ Մի հարց ունեմ, ես Լուսինեա Քրանյանի ուրախին սերտիֆիկատ եք տալիս, ինքը վճարովի է, և ինչքան է վճարովի։ Իհարկե, տրեյնինգները վճարովի է, բայց բախտի վերումով վճարել են օտարերկրացի կազմակերպությունները, GISAID-ը, USAID-ին։ Դեռ, ինչքան ժամանակ դա կտևի։ Արդեն ավարտվել է, երկու մարդ չեն վճարում, դրա համար հիմա գլխավորը դա է, այո, որտեղ միջիվ հիմա մենք հնարավորությունը կարող ենք օգտագործել, բայց գուցե և ռուսական շուկան ոտի կանգնի և նրանք կարողանան ներդրումներ անել, որպեսզի տրեյնինգները, ուսանողները կարողանան դառնալ դեր իրենց շնորհիվ։ Դուք այդ Facebook-յան էջ ունեք, որ ասում հիմա հայտարարություն։ Դրա վրա հիմա աշխատում ենք, Facebook-ը հիմա էջը հիմա նորոգում ենք եւ շուտով ընդհանուր էջ կա, ասա էջը, եթե չի դա, բայց դեռ չի լցված ինֆորմացիան, շուտով կլցվի։ Գիլդիայի էջը վաղուց գոյություն ունի։ Գիլդիայի էջը վաղուց գոյություն ունի, բայց դարմացման մեծ հաստատվածքում էջ շնորհակալություն։ Հիմա թույլ տաք, իհարկե, այո, հաց ֆորմը խնդրանք ու դիմում, էլի, որ վարորդները նշեցիք, որը ես ինքս 9 տարի արդեն զբաղվում եմ տուրիզմով, ես ինքս վարորդ ուղեկցորդ եմ, ու մեր կազմակերպությունում, որ գրանցված կազմակերպությունը, մենք ունենք վարորդ ուղեկցորդներ, որոնք 5 լեզվով խոսում են։ Ես ձեր մասին չեմ խոսում, ես գիտեմ։ Դուք ընդհանրապես եք ասում, խնդրեցի ընդհանրապես այդպես բան մի նշեք, խնդրում եմ, որովհետև վարորդներ կան, որոնք որ լիքը, մեզ պետք է սերտիֆիկացիա, որոնք որ լիքը մարդկանցից ավելի խելացի են, իրանց սերտիֆիկատ իրանց պետք։ Ես ձեր հետ համամիտ եմ։ Սերտիֆիկատը դրա համար է, ինչ։ Եթե զուտ թղթի վրա պետք է լինի այդ ամենը, դա է։ Չէ, եթե դա անպայման է սերտիֆիկացում, այն հետաքրքիր է։ Մենք գիտերես, ասենք, որոնք չեն խարում, այ մենք սերտիֆիկացում ենք, մենք քննություններ ենք տալու։ Նույնապես դուք էլ կանցնեք այս սերտիֆիկացումը և թույլ կտան ձեզ, որ դուք տեղում, որտեղ դա պետք է արդեն օրենքի շնորհիվ այդ հարցը դրվի։ Դե հիմա ես նստած մարդկանցից 90% է վիտայակ չի կամ ասենք լսել, բայց չգիտի կամ ասենք տենց կոնկրետ ինֆորմացիա չունի դրա մասին, դուք տալիս եք ինֆորմացիա ընդհանրացված,
Իսկ այդ մարդիկ առաջին լսելուց հետո սկսում են ընկալել ձեր ինֆորմացիան տված, ոնց որ դուք տվեցի։ Դրա համար ես հիմա պարզաբանում եմ մտցնում, որ մարդկանց մոտ էլ պարզ լինի, որ անպայման չի վարորդը լինի ոչ բան իմաց, Առանց սերտիֆիկատ։ Դուք պրոստ եք սերտիֆիկացում, իհարկե։ Կարևոր բան է։ Ո՞վ անում է, հաճախման է դեր։ Այո։ Դեր քննարկման։ Ես կարծում եմ, որ բոլոր շարգերգիրները պիտի մասնակցեն հենց քննարկմանը, որտեղ բնապահպանական հարցերը ես շատ լավ գիտեմ, թե ոնց առաջ չի գնում, որտեղ քննարկմանը շատ քիչ մարդ։ Ուղղակի հարցը երկրորդ կողմնա, որ այդ որակավորումը սերտիֆիկացիան այնպես կազմակերպի, որ իսկապես այն ովքեր բան իմաց ոլորտում են, նրանք Ազգիջան, դա հենց դա ենք խոսում, որ քննարկմանը բոլորը այդ թվում ձեր հարցով։ Այդ թվում ձեր ձեզագետները։ Այսինքն դա պետական քաղաքականությունը, եթե վարվում, ամենք բոլորս պիտի ունենանք մենք դուք երևի միգուցե ես եմ, որտեղ ես ով եք ճանաչել։ Անպայման ուրեմն բան արեք, վեբսայթում երևի դա կլինի, անպայման պետք է, որովհետև հետո եթե սերտիֆիկացիան դառնա պարտադիր, այդ նշանակում է դա այդ առանց դրա թույլ չեն տալու, որ հայացողակարգը այնքան պիտի ճիշտ լինի, որ հետո ոչ ոք չնեղանա կամ հակառակը բոլորը միայն շատ լավ է։ Ես լիքեր ուրախ եմ ձեր ասածի վերաբերյալ, բայց այդ ամենը, որ չէ դրոստը թուղթը առնելով ու կարող է մի քննարկում պիտի անեմ, հիմա այդ քննարկումը չի, լիա ջան, ներեցիզյան հանեցի, հիմա սերտիֆիկացում էլի, լիա ջան, ներեցիզյան, դա միակ պատասխանն ունի, բոլորս մասնակցում ենք քննարկմանը, որ պետական քաղաքականությունը դառնա այնպիսին, որը բոլորին մեջ ճիշտ է, լիա ջան, ճիշտ է։ Երկրորդ կազմակերպությունը դա կներկայանա իմ բանը, Լուսինեն կներկայանա։ Եվ շնորհակալություն հայտնում եմ, որ ձեր ժամանակը որոշել եք հենց այս հյուսարանում անցկացնել։ Գազա հիմնադրամի անունից այսօր հանդեսյան և ուսուցիչ զբոսավարների պատրաստման ծրագրի մասին, որ իրականացնում է Գազա հիմնադրամը։ Զբոսավարների խիստ կարիք զգացվեց երևի երբ որ խորհրդային ժամանակաշրջանից հետո մենք հայտնեցինք մի իրավիճակում, որ ժառանգել էինք այն թավոք սրտի, ինչ որ ժառանգել էինք, և ուրիշի զարգացման համար առաջնահերթ կարիք կար զբոսավարների, հմուտ զբոսավարների, դա 2005 թվականն էր, և հիմնադրամը այդ ժամանակ կամավորական սկզբունքով ձեռնամուխ եղավ զբոսավարների պատրաստմանը։ Դրա կամավորության սկզբունքի հիման վրա հավաքված մարդիկ էին, ովքեր փորձում էին գիտելիքներ և պատրաստ էին կիսել իրենց գիտելիքը, հենց այդ լիցենզավորման մասին խոսեցինք, այդ ժամանակ նոր էր օրենքը մտել և պետք էր քննություն անձնել լիցենզավորման, ուրեմն կամավորները հավաքվեցին հիմնադրամի շուրջ, որպեսզի պատրաստեն մյուս կամավորների, ցանկացողներին, ովքեր ուզում էին նախարարությունում հանձնել այդ քննությունը։ Քննությունը հանձնելուց հետո պարզ դարձավ, որ դա բոլորովին և ամենևին կապ չուներ զբոսավարի ռեալ աշխատանքի հետ։ Եվ այն մարդիկ, ովքեր հանձնել էին քննությունը, կարիք ունեին և հմտությունների զարգացման և իհարկե գիտելիքների։ Եվ արդեն այսպես շատ սահուն ձևով կամավորությունը վերածվեց դասընթացի, որը դրվեց բավականին լուրջ հիմքերի վրա։ Այսօր ճիշտ ասած էկոտուրիզմի շրջանակում ենք խոսում, և մենք որոշել ենք մեր
prezentațian țarul ձևով ունենք, ուզենամ ներկայացնել այս ծառի ձևով ինչպես է գործում մեր դասընթացը։ Այսինքն, ինչ ենք դրել դասընթացի հիմքում արմատները, ինչով ենք ջրում մեր ծառը եւ ինչ բնութներ ենք ակնկալում ունենալու։ Ծառը եւ բնության մեջ եւ էկոտոքսին համաճարակների համար եւ նաեւ քրիստոնեական իրախորդաբանության համար է ճշտապատիվ, համար դա շատ կարեւոր է։ Ինչ այսօր դասընթացը հենց ճիշտ է ծառի տեսքով լինի։ Տևում է 7 ամիս մեր դասընթացը եւ կարելի ասել յուրաքանչյուր երկուրը մեկ դաս է առաջարկում մասնակիցներին։ Ամենաառաջինը, որ ուզեմ խոսել, դրանք լսարանային հանդիպումներն են։ Լսարանային հանդիպում քննարկում են յուրաքանչյուր առարկայի շուրջ հրավիրյալ ոլորտի մասնագետների կողմից։ Մոտ 16 առարկա է դասավանդվում, որոնք դասավանդվում են և լսարանում, ռեգուլյար հանդիպումների միջոցով և առցանց տարբերակով։ Պետք է նշեմ, որ 2012 թվականից դասընթացը համալրվեց առցանց կոչվող կոմպոնենտով, որի նպատակն էր ներգրավել մարզերում ապրող մարդկանց, ովքեր տեղաշարժման դժվարություններ ունեին, գալ քաղաք և 7 ամիս շարունակ մասնակցել դասընթացին։ Եվ ստեղծվեց բազարի էլեկտրոնային ուսուցման հարթակը, որը հիմա այսպես ամփոփ ենք ներկայացնում, բայց մի ամբողջ էլեկտրոնային ուսուցման հարթակ է, որտեղ, ինչպես տեսնում եք, 14-ից 16 առարկա ունեն առցանց դասեր, քննարկումների ֆորումներ և ինքնաստուգման հարցաշարեր, ինչպես նաև յուրաքանչյուր առարկայից հետո դասախոսի գնահատման թերթիկներ, որոնք իրականացվում են ամբողջը առցանց տարբերակով, և հիմնադրամը ունի ֆասիլիտատոր կոչվող իրավիճային թիմ, որոնք առանց չափազանցնելու, բայց կարելի է ասել, շաբաթվա մեջ 7 օր գրեթե 24 ժամ պատրաստ են դասընթացի մասնակիցներին տեխնիկական աջակցություն և խորհրդատվություն տրամադրել, և հարթակից անգամ համակարգչի տարեկան դիտելիքներ ունենալով հնարավոր է օգտվել։ Մեր ծառի արմատները պրակտիկ աշխատանքներն են, այսինքն տեսական դիտելիքներ, որոնք իրականացվում են լսարանային դասերով և առցանց դասերով, և նաև պրակտիկ աշխատանքներ, տարբեր պրակտիկ աշխատանք հանձնարարություններ, որոնց մեջ ուզենայի նշել այն պրակտիկ աշխատանքները, որ տարբերվող են մի քիչ սպասվող պրակտիկ աշխատանքներից, օրինակ մեր ուսանողները արդեն 2-րդ տարին են, որպես պրակտիկ աշխատանք ընդունում են Երևանի ոչ թե կենտրոնի ներկայացումը, այլ ծայրամասային առաջին հայացքից հետաքրքրություն չներկայացնող մի թաղամաս, օրինակ 3-րդ մաս բանվորական թաղամասի ներկայացումը կամ Սարիթաղ թաղամասի ներկայացումը, և փորձում են անել այնպիսի մի ներկայացում, գծել այնպիսի մի սոցիալական, հոգեբանական և մարդաբանական երթուղի, որպեսզի նմանատիպ թաղամասերի այցելությունը տեղ գտնի զբոսաշրջային գործակալությունների այցելությունների ցանկում, այսպիսով իրենք են դառնալով յուրահատուկ և տարբերվող մյուս զբոսավարներից, ի դեպ պարտությամբ կարելի է նշել, որ երկու վերջի տարիների ներկայացումները և 3-րդ մասի և Սարիթաղի ներկայացումը մեծ հաջողություն են ունեցել, իրականացվել են զբոսաշրջիկների համար, և նաև որպես կարևոր մշակութային իրադարձություն տեղ են գտել Շվեյցարիայում Ժնև քաղաքում ամեն տարի տեղի ունեցող Սալոն դու Վիվր կոչվող միջոցառման ժամանակ։ Սարիթաղը այս տարի ապրիլի վերջին 26-ին նորից Ժնևում կներկայացվի մեր ուսանողների պատրաստմամբ և ներկայացմամբ։ Հիմա մեր ծառը պետք է ջրվի անպայման, և վարում ենք ջրում ենք անհատական ուղղությամբ։ Յուրաքանչյուր ուսանող առիթ և հնարավորություն է ունենում անհատական խորհրդատվության և անհատական կողմնորոշման, այսինքն դասընթացի հաճախելուց մոտ արդեն 2 ամիս հետո յուրաքանչյուրի հետ առանձին հանդիպում է տեղի ունենում քննարկելու այն բարդությունները, որ ունի դասընթացի ընթացքում, այն հաջողությունները, որ գրանցել է, բայց դրանց բուն նպատակը նաև անհատապես տվյալ զբոսավարին ճանաչելն է, չէ՞ որ զբոսավարն է հանդիսանալու երկրի դեմքը և այն դեմքը, որին հիշելու են և Հայաստան ասելիս ասոցացնելու են այդ դեմքի, այդ ժպիտի կամ այդ աչքերի, այդ հայացքի հետ։ Դրա համար յուրաքանչյուրի անհատականությունը փորձում ենք օգտագործել
Եվ օգնել առաջարկել սեփական անհատական հերթով։ Ենթադրենք անձը հետաքրքրված է պատմությամբ կամ աշխարհակարգականությամբ, օգնում ենք իրենց կազմել նման ուղղվածության, պատմական որևէ իրադարձության կարմիր թելը պահելով դուրեր ամբողջ Հայաստանի տարածքում։ Ծառը ջրում ենք մենք նաև պատվիրաններով, ես մենք մի քիչ հումորով ենք ասում պատվիրաններ, զբոսավարի 10 պատվիրանները, որոնք մշակվել են հմուտ զբոսավարների և դասավանդող թիմի կողմից, թե ինչպիսին պիտի լինի զբոսավարը։ Առարկաների մեջ դասավանդում է նաև զբոսավարի էթիկական ու լոգիստիկա կոչվող առարկան, բայց դրանից զատ մեր հարթակում նման նյութեր շատ հաճախ թարմացվում են, պատրաստվում են և ներկայացվում են այն պատվիրանները, որ մենք բիզնային տար են մարդկանց, ովքեր որ մի օր մեծ պատասխանատվությամբ, առանձնապատվությամբ և հայրենասիրությամբ պիտի ներկայացնեն Հայաստանը, հիշելով, որ իրենց խոսքերից, իրենց դեմքից, իրենց կեցվածքից շատ բան է կախված իրենց երկրի ապագայի համար։ Եվ այդպես, եթե թույլ տաք պտուղներից փորձենք խոսել, արդեն մեր ծառի 4 տարի առաջ արդեն և 4 տարի շարունակ պտուղներից մեկը եղավ այն, որ հիմնադրամի շուրջ հավաքված արդեն գործող հմուտ երկար տարիների փորձ ունեցող կամ սկսնակ զբոսավարները սկսեցին գալ հիմնադրամ, դիտելով դա որպես մի հարթակ, որտեղ կարելի է հանդիպել, քննարկումներ ունենալ, և այս քննարկումները շատ սահուն կերպով վերածվեցին զբոսավարների վերապատրաստման դասընթացի, որոնք արդեն 4-րդ տարի ի վեր ապրիլի ներողություն նոյեմբերից մինչև մարտ ամիս, մոտավորապես 4-5 ամիս տևողությամբ տեղի են ունենում հիմնադրամում։ Սրանք արդեն գործող զբոսավարների համար են, և այնտեղ 20 տարուց ավել գործող զբոսավարներ կան և 1 տարեկան գործող զբոսավարներ, որոնք գալիս են լսելու որևիցե մի կոնկրետ թեմայի շուրջ քառորդյա հնգորյա դասախոսություն, և այս տարվա ամենահաճելի անակնկալը այն էր, որ պլանավորված դասախոսներից և զբոսավարների շրջանակներում մենք հրավիրյալ էքսպերտներ ենք ունենում, սիրով և հպարտությամբ շնորհակալությամբ նաև կուզեի նշել Ալեն Նավարան Նավասարդյանին, ով արդեն 3 տարի շարունակ հիմնադրամ է գալիս և դասախոսություն արվեստի շուրջ իրականացնում զբոսավարների համար։ Մեր զբոսավարները մեզ առաջարկեցին, որ իրենք նույնպես կարող են փորձի փոխանակման շրջանակում իրենց որևիցե լավ ուսումնասիրած թեմայի շուրջ անել անվճար դասախոսություններ մյուս ընկերների, սկսնակների, ցանկացողների, հմուտների համար, և սա դարձավ մի շատ հետաքրքիր հարթակ։ Մյուս պտուղներին, որ սիրով կուզենայինք անդրադառնալ, դրանք հմուտ զբոսավարներն են, բայց զբոսավար չէ, այլ զբոսավար բանախոս ասվածը, որը որ հիտ կոնֆերանսի է, եթե թույլ տաք օտարվար օգտագործել, ավելի հասկանալի լինելու համար, որոնք արդեն որևիցե մի թեմայի շուրջ այնքան խորը գիտելիքներ ունեն, որ կարող են անել հենց ուղղվածությամբ տուրեր կոնկրետ արվեստի կամ ճարտարապետության վրա թեման շարունակելու և ներկայացնելու։ Եվ ամենատեսակ հաճելի մեզ համար և գնահատելի պտուղը դրանք գոհ և վերադարձով զբոսաշրջիկներն են, որովհետև ինձ թվում է ցանկացած զբոսավարի, ինչքան էլ մենք խոսենք ատեստացիաների և լիցենզավորումների մասին, ամենալավ գնահատականները տալիս են հենց զբոսաշրջիկներն ու իրենք աշխատում։ Եթե զբոսաշրջիկները ցանկանում են վերադառնալ, եթե իրենք գովազդում են Հայաստանը իրենց հարևանների, կամ եթե Ֆրանսիայի բանակի մի գեներալ 5-օր Հայաստանում լինելուց հետո, չունենալով հայկական ոչ մի ծագում, հիմա Փարիզում իր մեքենայի հետևը Հայաստանի դրոշը կպցրած է երթևեկում, ինձ թվում է այդ գիդին ոչ մի լիցենզավորում կամ ոչ մի ատեստացիա չի վախեցնում և չի սպատում, և ինձ թվում է ցանկացած գիդի համար դա ամենասիրելի, ամենակարևոր և ամենասպասված արդյունքը և գնահատականն է, ինչը որ մենք հպարտորեն կարող ենք նշել մեր արդյունքների մեջ, մեր որպես մեր քննումներ, և այս ամեն ինչից իհարկե փոխում ենք կան աշխատանք մեր զբոսավարների համար, որքան էլ այս զբոսավարի աշխատանքը լինի սեզոնային, ամեն դեպքում կարելի է խոսել որևիցե կայունության մասին, որ զբոսավարները պահանջված են
մարտի սկզբից մինչև նոյեմբերի վերջ։ Ես համար շատ մեծ ցանկալի եւ հաջողություն։ Ես շատ շնորհակալ եմ Արթի հնարավորության համար։ Մի տեսակ սիմվոլիկ օր է այսօր, ես կուզենայի Աստվածաշնչյան խոսքերով ավարտել, ծառուճ ամաչեք պատուհներով։ Շնորհակալ եմ ուշադրության համար եւ բոլորին լուսավոր հարցան կոնդիցիան կանոն։ Թուրքը տակ նույն հարցը տամ լուսինեին, որտեվ ես գիտեմ, որ իրանք դա փորձում էին անեին, դասախոսներ ներգրավեին բնության հետ կապված, այսօրվա մեր հարցի վերաբերա, ես գիտեմ, որ դուք դա փորձել եք, ուր եք ասել։ Շնորհակալություն հարցի համար, նախ փորձեցինք 2 տարի առաջ եւ 2 տարի է արդեն առարկաների ցանկում, ինչպես արցանց, այնպես էլ լսարանային ունենք առարկա, որը կոչվում է Հայաստանի դիմություն, կենդանական բուսական աշխարհ եւ արձագանքում բնապահպանական մարտահրավերի։ Ով է դասավանդում։ Հիմա դասավանդում է Հասմիկ Տեր Ոսկանյանը, որ Կարենը Հակոբյան կենտրոնը։ Հենց Հակոբյան կենտրոնը։ Հարցեր։ Խնդրում եմ, փոքր մանրամասն եք հա, հյուրանոցի դասընթացի արժեքը, կոնկրետ առարկաները, որոնք ներգրավված են, քանի ժամ է տևում օրական կամ շաբաթական, քանի օր եւ այլն։ Այո, շնորհակալություն հարցի համար, դասընթացը 7 ամիս է ասացինք տևում, 1 ամսվա արժեքը 32000 դրամ է, սակայն պետք է նշեմ, որ հիմնադրամը նաեւ խոստումնալից մասնակիցներին, դիմորդներին հարցազրույցից հետո պատրաստ է դրամագրել նաև կրթաթոշակներ։ Եվ իհարկե դասընթացի իրական արժեքը 32000 դրամ։ Կրթաթոշակ թե վճարել ուսուցիչ։ Այսինքն, դու կարելի ասել կարթ։ Հասկացա։ Գտնում եմ։ Դա կոչվում է դրամ։ Այո, մասնակից մինչև 50% այո, Եվ իհարկե այդ 32000 դրամ վարձը, որ մենք այսօր ունենք, նաև շնորհիվ հիմնադրամի, որտեղ որոշակի ծախսեր ունեն հիմնադրամը ինքնաբուխում, այդ նաև ծախսերի դրավերների վճարների հետ կապված, եւ մի կարևոր բան, քանի որ մարդաս իրական հիմնադրամն է, մի տեսակ ինձ չեն ների, եթե չասեմ, ներգաղթած, հա, հատկապես իրազ ներգաղթած մեր հայրենիքների համար դասընթացները անվճար են։ Դասընթացը ասացի, որ 7 ամիս է, լսարանային դասեր, առցանց դասեր, պրակտիկ հանդիպումներ, եթե իհարկե 1 ամսվա կտրվածքով աշխատանքային ժամանակացույց կարելի է ներկայացնել, սակայն կոպիտ էստեղ ամփոփելով, եթե ասեմ, մոտավորապես 2 օրը 1 նոր դասի առիթ է գրում։ Բավականին այսպես խիտ դասընթաց է։ Ում ավերաբերվում ենք, միայն համատների մոտիվում են զբոսավորի կորզերբերել, թե ինքը նաև կարողա դեպի որպես եկոտուրիզմի շրջանակներում կոնկրետ ուղղական համայնքներին տանը, որոնք ցանկությունով ներգրավելու պրոցեսին, այսինքն դինեն ինչ-որ բարքեն դրսևորումների հետ կապված ընդհանուր միջավայր ստեղծել հետ կապված։ Բայց հիմնադրամը, քանի որ ունի նաև ուրիզմի ոլորտ եւ ներկայացուցիչ է այստեղ, ուրիզմի պատասխանատուն Ազնիկ Ասլիկյան, շատ ակտիվ համագործակցություն կա փոքրիկ համայնքների, անգամ ընտանիքների մակարդակով, ովքեր փորձում են սկսել ինչ-որ քայլեր անել, եւ այդ համագործակցությունը եւ ներգրավվածությունը իհարկե ազնվավելի մանրամասն կասի, բայց այս հարթակը օնլայն հարթակի մակարդակով չի, բայց դա օնլայն հարթակի մակարդակով չի, այս հարթակը ուսուցման հարթակ է, կամ կայքը եւ ուղղակի անձնային շփումների եւ երկար տարիների տարբեր դասի կներեք ընդհատեմ, տարբեր դասընթացների կամ այս հարթակում, քանի որ հիմնադրամի հարթակը միայն զբոսավարների դասընթացի չէ, բայց այն հարթակում, որ դուք արեցիք, կոնկրետ դրա շրջանակներում ավելի առկա հանդիպումներ եւ ոչ թե օնլայն, դրա մշակումը չի արվում։ Այսինքն հիմնականում նախատեսում եք հանդիպումների միջոցով։ Հա, հանդիպումների միջոցով տեղում կամ Երևանում այդ փորձն է եղել, որ ասենք նաեւ մարզել։ Իսկ ո՞նց է նախատեսում այդ կոնկրետ գործընթացի մշակումը, ինչ-որ համագործակցությունների շրջանակներում։ Կոնկրետ ձեր հարցի հետ կապված համագործակցությունը, դե բնականաբար համագործակցություններ
մեր հիմնադրամի սկզբունքներից մեկը դա է, մենակ չգործել համագործակցություններ, որովհետև այդ պտուղները, որ Լուսինեն ասեց օրինակը, ավելի առատ են լինում, երբ որ համագործակցություն միասին ինչ-որ մի բան է արվում, եղել են եւ անհատական դիմումների ձևով, եւ կառույցների, եւ համայնքային շատ բազմաբնույթ են համագործակցությունները ու ասենք բավականին բաց են մնաք այդ իմաստով։ Practic աշխատանքների ձևով պլանավորում ենք մարզերում, մարզից մասնակիցներ ենք ունեցել ներկայ այստեղ Աննան, հենց Գյումրից, Շիրակի մարզից, դասընթացի մասնակից, փորձով ավելի լավ կարողացել։ Ուզենայի ասել եմ մի քանի խոսք ասել եմ մարդկանց, ովքեր հետաքրքրված են այս ծրագրով, որովհետև սա հիանալի հնարավորություն է նորից կրթվելու, ես ինքս Գյումրիից եմ, ու հիանալի է, երբ online կրթությունը համատեղվում է պրոֆեսիոնալների հետ աշխատանքով, երբ որ նոր տեղեկություններ ենք ստանում, շատ անգամ ես Գյումրիում լինելով չգիտեմ, օրինակ, որտեղից էս նյութը վերցնեմ, ինչ գրքերից օգտվեմ, էս ինչ-որ ներքին մասնագիտական հարցերում ինչպես կողմնորոշվել, ու մասնագետները այդ հարցում շատ լավ օգնում են, ու նույնիսկ եթե դուք ի վերջո որոշեք որպես զբոսավար չաշխատել, ինքը ամեն դեպքում հիանալի ընտելիքների պաշար է ծրագիրը։ Իսկ մարդեն կոնկրետ լայնցա։ Տեսեք, սկզբում ես ասացի, որ 2012 թվականից ուսուցիչը դարձավ նաև առցանց, որովհետև մինչև 2012 թվականը փորձը այսպիսին էր, որ մարզերից մասնակիցներին բերենք Երևան, իրանք գան, մասնակցեն դասընթացին, թեկուզ նաև ինչ-որ կրթաթուշակներով աջակցելով։ Հետո մտածեցինք, որ ոչ թե մարդկանց պետք է իրենց բներից հանել, այլ պետք է մենք իրենց մոտենանք, այսինքն մեր կրթությունը պիտի դառնա ավելի մատչելի մարզի բնակիչի համար։ Եթե ինքը իր տանը սրճարանում, այգում, չգիտեմ, հողամասում իրեն ամենահարմար պահին և օրը կարող է իր առցանց դասը սովորեց, և գալ Երևան հնարավորինս քիչ միայն լեզարանային անփոփոխությունների կամ խորհրդատվության կամ պրակտիկ աշխատանքների, շատ հաճախ նաև այդ այցելությունները հենց իրենց մարզում են, և կամ եթե մենք ունենք զբոսաշրջիկներ, հա, որ փորձը եղել է և Գյումրի պիտի այցելեն, մեր Գյումրիի մասնակիցներն են իրենց այնտեղ ընդունել, օգնել, ուղեկցել, քան այստեղից էլ երևանաբնակ մի զբոսավար գնալ զբոսաշրջիկ։ Կարելի է ես ուղղակի ավելացնեմ, Լուսնե ջան, մինչև քո ներգրավելն է այդ ծրագիր, ունեցել ենք փորձառություն, բայց մեր կա պարին, կոնկրետ Լուսնեն ասեց, ինչպես է կազմակերպում, բայց եղել են ժամանակին, ասենք ունեցել ենք ֆրանսիացի գործ ընկերներ, ովքեր, ասենք ֆրանսական կառավարությունը կամ համայնքներ, ովքեր վերցրել են բոլոր ուսանողների մասնակիցներին ընտրել են ծախսերը, և օնլայն հարթակում առցանց ինֆորմացիան է եղել, իսկ պրակտիկ բոլոր աշխատանքներ, հանդիպումներ մենք իրականացրել ենք կոնկրետ մարզում, այսինքն մարդը կոնկրետ մարզի համար է պատրաստվել, կոնկրետ Գեղարքունիքի մարզում, մենք աշխատել եւ Սյունիքի մարզում, կոնկրետ հստակ այդ վայրերում։ Դե հիմա ասենք այս պահին, որ ասենք այս տարի ունենք այս տարվա կտրվածքով այդ ռազմա, ունենք նպատակներ, բայց կոնկրետ օրինակով այս տարի չէ, բայց հեռանկարները իսկապես մարզերում ավելի ներկա լինել կամ նպատակ։
Ուզում եք շարունակենք, որովհետև մեզ այն դրսից անհանգստացնող չկա, ընդամենը այնա, որ լանչ բրեկ է։ Պատվիրանները կարող ենք հետ գնալ միասին կարգալ, եթե ժամանակ ունեք, համբրումորով ենք մոտեցել, համբեսպես լուրջ, մեծ սիրով, բայց մինչև որ ազգվին զորդնից ուստա, ես ձեզ ունեք այդ պատվիրաններից մեկը ասեմ, ամենավերջում, որ ես շատ եմ սիրում, այդ մենք խնդրում ենք ուղղակի մեր ապագա մասնավորներին, որ իրանք անկախ նրանից երկիրը այդ պահին ինչ վիճակում է գտնվում, մեզ զբոսաշրջիկների առաջ չգուզվեն։ Ուշադ հումորով մենք իրենց ասում ենք, որ միակ արդյունքները զբոսավարը կարող է ցույց տալ իրեն մնալ զբոսաշրջիկների դիմաց, դրանք օդանավակայանում աչքերում հայտնվող արդյունքներն են, երբ որ իրանց հրաժեշտ եք տալիս։ Մնացած ուրիշ մեր տխուր իրականությանը վերաբերվող արդյունքները չեն խրախուսվում, ճիշտ ասած։ Եկեք նայենք պատվիրաններից օրինակ, որն եք ուզում, չգիտեմ, դրանք եթե ես կամանայի մեծացնել, լավ, այստեղ տեսեք, մենք իհարկե հնարավոր է նաև ուղարկել եւ առանձին մասը կարդալ, ցավոք եմ, որ լավ չի երևում, բայց տեսեք, սկսած նրանից զբոսավարը ինչպես պիտի ներկայանա զբոսաշրջիկին, ֆիզիկական ինչպեսից, հագուստ, կանգնած դիրք, ձայն, հայացք, վերջացրած, որ զբոսավարի ուսերին է շատ հաճախ ազգային անվտանգությանը վերաբերող հարցեր երբեմն։ Մենք սա ուսերտի մեր պատմության մեջ երկու շատ նուրբ և այսպես կարևորագույն ներկայացվելու առնանի հարցեր ունենք, ու շատ կարևոր է ինչպես ամփոփում, խոսքս Ղարաբաղի և մեր ցեղասպանության մասին, այսինքն հենց մենակեր, բայց ցանկացած ճաշի կազմակերպումից վերջացրած մինչև ճարտարապետական դեկորների անդրադարձ, այս ամենը զբոսավարի ուսերին է, այսինքն դիտ կոնֆերանսի է, շատ խորը գիտելիքներով, բայց նաև ինչ-որտեղ ծառայություն մատուցող մեկը, որին ամեն օր կենցաղային հարց կարող են տալ, կամ կարող են ասել, որ իր ճամփուկի հետ կապված օրինակ զբոսավար աշխատել է, գիտի, որ դա ուղղակի անխուսափելի է։ Ինչպես ներկայացնել Հայաստանը նախորդ սեսիայի բանախոսը շատ հանանեն, այո, շատ խոսում էր այդ մասին, այդ բոլոր մտահոգությունները մեր դասընթացում արտացոլված են, որ մենք աշխարհի ամենահին, միակ և անկրկնելի ազգը չենք, ինչքան էլ որ ցավալի է մեզ համար կամ դիմացինին ճանաչելով, հարգելով սեփականը ավելի ճիշտ ներկայացնեն, ինչ ուզենք։ Եվ Ղարաբաղի հարցը ճիշտ ասած ճիշտ բավականին ցավոք կարգելք, զբոսաշրջիկը գալիս է Հայաստան, ինքը միգուցե գալիս է Ադրբեջանից։ Այո, շատ է կարևոր է, չէ՞, եւ գուցե ինքը գալիս է Ադրբեջանից, ու գիտեք, ասենք այնպես է, որ դուք նույնիսկ դերակետում կամ կարողա դերակետ դիմում սահմանի գործ Ադրբեջանից է դերակետ։ Այո, կամ դերակետ չեք է դիմում, ինքը գալիս է Ադրբեջանից։ Սահմանի մոտ է սահմանապահի, բայց դուք գիտեք, օրինակ ասենք ինքը Ադրբեջանից է եղել, մենք չենք կարող այստեղ մի դեժան պահենք, մինչև իրադարձում ենք, որ այս նա, չգիտեմ, սերոսը, բանա, ձերը, բորդեր եք տանելու, ինչ, էական դա չէ, հարցում նաև, որ ինքը Ադրբեջանից գալով արդեն ուզում է կոնկրետ տեսակետ ինքը լսել, գիտեք, ինքը հակառակեցնում, ասենք կգարցնեք, հետո կգնարացնել, չգիտեմ, էլի, ասենք ինքը այնքան հպանցիկ պետք է, ես զբոսաշրջիկ կոնկրետ, այսպեսի ասենք, ազգային անվտանգության հարցը հա, մեր պետական սահմանների հետ կապված հարցը, զբոսավարի մակարդակով պետք է բավականին հպացիք լինի, այսինքն ինքը դա դիվանագիտական խորհրդություն չպետք է կրի։ Այո, իրավացի, դրանամարիք մենք հատուկ է թմային անդրադառնում ենք, որ ինքը ուղղակի պետք է ասենք, չգիտեմ, ասենք, շատ հպանցիք,
Ինքը մարդը հարցը տալու է Նախիջևանի հետ կապված, հա, այսինքն այդ բոլոր թե աշխարհագրական, թե դիվանագիտական այդ բոլոր հարցերը պետք է բավականին հպանցիկ մոտավորապես մի, չգիտեմ, մի 80 վայրկյանանոց հարցեր պետք է լինեն, պատասխաններ պետք է կրեն դրան, որ ավելի շատ խորացում չլինի, որտեղ դա զուտ զբոսավարի տեսակետ, այլ ոչ թե դիվանագետի տեսակետ։ Եթե փորձենք ձեր հարցին պատասխանել հիմա ուղղակի որպես զբոսավար։ Եթե խմբի մեջ այդ ձեր նշած տարածքում զբոսաշրջիկը ինձ հարց է տալիս Ղարաբաղի կամ Նախիջևանի մասին, եթե ինձ պատասխանը դեպի այնքան, ինչքան որ դուք նշեցիք, խումբը, այցելությունը, Հայաստանը, ամեն ինչը կունենա, պարտություն կլինի, հասկանում եք? Այն։ Հայտարարք պարտություն կլինի այդ այցելությունը, կդա մարդկանց համար, նույնիսկ եթե իրենք քաղաքական թեմայով չէին եկել, ուղղակի այդպիսի հարց մինչև անգամ շովինիստ կարող են քեզ անվանել, գրասենյակին բողոքներ գրել եւ այլն, բայց գիտեք, դա զբոսավարի ներքին խոհանոցն է։ Մի տեսակ, որ իհարկե պատրաստ եմ այսօր խոսելու, բայց երևի ոչ այստեղ, ես կարծում եմ, Լուսինե ջան, սա ոչ այստեղ, հենց դասընթացների հարցեր են, դրամա, որ բարդ հարցեր են, նուրբ հարցեր են, եւ ես ինքս շատ դժվարություններ եմ ունեցել որպես զբոսավար այդ հարցերին պատասխանելու։ Հիմա մենք անում ենք ամեն ինչ, որ իրենք ունենան այդ հարցերի պատասխանները եւ հասկանան մինչեւ ում կարող են գնալ, ինչ տեսանկետից եւ ում տեսակետից կարող են խոսել այդ մասին։ Հա, եւ ոչ թե ստեղծագործական մոդելը։ Այսինքն ոչ թե իմ կրեատիվ կամ անձնական ցանկությունները, դրանք շատ հաճելի են, բայց ներեցեք ինձ պարտադրում են նման բաները շատ ուղղակի ժամանակի տեսակետից, բայց ես կարծում եմ, որ սա իրոք առիթ է դասընթացների խոսակցության։ Համաձայն չէ։ Որ խոսքը գնաց 10 պատվիրանների մասին, դրանով է, ասում 10 պատվիրան նշվեց հենց այդ պատվիրանը։ Դե 10 պատվիրաններն են, այդ։ Ես դրանով ուղղակի։ Որտե՞ղ շատ հետաքրքիր է, իրոք եւ շատ կարեւոր հարց է, կներեք, որ ես ընդհատում եմ, ուղղակի ժամանակի հարց է, ինձ պարտադրում են կարճացնել, էլի սա։ Հա, եւ դա ձեր ժամանակն է։ Հրավիրում եք դասընթացների։ Իրենք են հրավիրում, ես չեմ։ Ես ուղղակի մի բան ասեմ, ես մասնագիտության միջազգայնագետ եմ, ես դրա համար եմ ասում, էլի ես իրականում ինքը բավականին ասեմ, լոյալություն պահպանել եմ ես դեպքում։ Շատ հետաքրքիր։ Դե լոյալության համար կարևոր թեմա է, բարձր։ Վերջի 3 տարում ենք այդ առարկաներից չորանա, ինքը չի կարող լոյալություն պահպանել։ Ապա հենց մենք ուզում ենք լոյալություն։ Ես դրա համար եմ ասում, ամեն ինչ զբոսավար դիվանագետ չի։ Իհարկե։ Շատ ներողություն եմ, էլի խնդրում, բայց իրականում չի ճիշտ եք ասում։ Դե դրա համար ընդհանուր մոտեցումները, որ ոչ լոյալությունը կարի, դրա համար մասնագետը մատուցման է, ինչ որ ոչ պիտի ասեն, եւ ոչ թե ստեղծագործական է մոտեցումներն, որը շատ ավելի։ Շնորհակալություն բանախոսներին, շնորհակալություն հարց տվողներին, որոնք շատ հետաքրքիր հարցեր են արձարծում։ Ուղղակի շատ կարճ է ժամանակը։ Բոլորի բարի ախորժակ, ինչքան ես հասկացա, հիմա բանա չենք միջում։